Հայաստանի կառավարությունը այսօր իր հերթական նիստն է անցկացնում, որի ընթացքում մենք ունենք և պարգևատրում, և անձնագրերի հանձնում, մեր նոր քաղաքացիների անձնագրերի հանձնում պաշտոնական։ Մենք հիմա այսօր երևի կսկսենք մեր մեդալի հանձնումից, ոչ պարոն Աբրահամյանին։ Շնորհակալություն, տիկին վարչապետ, մենք այսօր ամսուն փետրվար 18-ն է, գիտեք ինչ օր է ամսուն 18-ը, փետրվար, 101 տարի առաջ մեր Կովկասի Հայկական Հանրապետության ժողովուրդը որոշեր է դիմադրություն ներկայացնել բոլշևիկյան ուժերուն դիմաց, որպեսի Նժդեին հետ և Նժդեի զորքին հետ միանան և իշնեն Սյունիքում, Զանգեզուրը, որպեսի Զանգեզուրը բաժնված չլա Կովկասի Հայկական Հանրապետությանից։ Եվ ինչու համար պատահեցավ ադվես, որովհետև մի քանի ամիս առաջ Կովկասի Հայկական Հանրապետության ղեկավարություն որոշել են ստորագրել Թուրքիա հետ Ալեքսանդրոպոլի պայմանագիրը ռաժարվելու համար Արևմտյան Հայաստանից և Սևրի տաշնագիրից և ռաժարվելու համար Զանգեզուրից, Արցախից և մնացած հայկական տարածներից։ Սա շատ-շատ ամոտ քայլ մներ, ամոտ պայմանագիր մներ, որ մինչև իմ ագույմա մենք անօրինական ենք գտնվում, որովհետև մենք չենք հարգում այդ պայմանագիրները, որ ամեն ինչ ըրին, որպեսի Սևրի տաշնագրի ուժը բաժնված լինի, որպեսի Սևրի տաշնագրի իմաստը և իրավունքները չիրականացնեն Արևմտյան Հայաստանի համար, չիրականացնեն և մինչև իմ ագույմա մենք կգտնվինք այդ նույն պրոսեսին մեջ, ամեն ինչ կկատարվի, որպեսի ռաժարվենք Արևմտյան Հայաստանի իրավունքներուն, որպեսի ռաժարվենք Արցախի իրավունքներուն, որպեսի ռաժարվենք այդ բոլոր իրավունքները, որ մենք ստացել ենք, ոչ մինակ մեր պատմության այդ կապված, մենք ստացել ենք նույնիսկ օրինական ձևով միջազգային դերություներու կողմեն։ Այդոր համար այսօր որոշեցինք հատուկ ձեզի կանչել, որպեսի և Արևմտյան Հայաստանի քաղաքացությունն ստանաք և մասնավորապես բարգևավորեմ իմ զինեղբայրս։ Գիտեք ինչ կա, որ դուք որոշեցիք 2021-2022-ի թիմել Արևմտյան Հայաստանի քաղաքացությունը մեզի համար մեզ պատիվ է, մեզի համար հատուկ օր մնե գա հայություն հայկական աշխարհում, որ պատրաստ են ընդունել Արևմտյան Հայաստանի քաղաքացությունը իմնավորված Արևմտյան Հայաստանի սահմանադրության հետ։ Սա մեծ պատիվ է մեզի համար, որովհետև կհավացուցի, որ գա այս աշխարհում Արևմտյան Հայաստանի հայություն, այդ Արևմտյան Հայաստանի հայության ողջ հայություն է, և ինքը իրեն մեջ, ձեր մեջ այդ ջերմությունը մնաց Արևմտյան Հայաստանին հետ, ձեր ատկան դաժան մենք ժամանակները անցել ենք դարիների վրա, սելունտները հանցելով, երորդ, չորորդ սելունտ անցելով, նոր են հայսօր Արևմտյան Հայաստանը կապրի ձեր մեջ, և դուք պատրաստ եք միանալ Արևմտյան Հայաստանի պետության։
մեծ պատիվ է եւ ճիշտը կսեմ ցեզի եթե ամեն ինչ աշվի գառնենք եթե ամեն ինչ ճիշտ ծևով գճապենք եւ գճապենք նույնիսկ այդ բոլոր վնասներով որ մենք ստացել ենք անսիադարվանի օրինակի պես դուք ճիշտ ըրիկ այսօր ճիշտ քայլերիկ ոչ մինակ ճիշտ ըրիկ բարոյապես ծևով դուք ճիշտ ըրիկ որովհետև դուք գուզեք որ ի՞նչ եք ուզում դուք գուզեք որ միավորի մեր հասկը որպեսի նորեն նոր դիմադրությունը վերագայնենք այդ փորոր վնասները դեմ դուրս գալու անցակորզությունները դեմ դուրս գալու համար ես խորհավորում եմ ձեր դիմացը որովհետև ատկան դարիներ հետո նորեն գորոշեք Արմենիան Հայաստանի հետ կապել ձեր ամեն օրվա կյանքը մեծ պատիվ է մեզի համար։ Այո, դիգինսետա, մենք մի սկսենք քաղաքացության, այո։ Միկրոֆոնը ուրեմն Անուշ Հարությունյան, Անուշ, խնդրեմ։ Մեծ պատիվ է, մանավանդ շատ ուրախ եմ եւ իսկապես մեծ պատիվ է ինձ համար։ Անուշը իր ամբողջ կյանքը ինքը ծնվել է Շուշի եւ իր ամբողջ կյանքը ապրել է Շուշի։ Եվ այսօր եւ ես ալ ովև իմ կյանքի մասը անցել եմ Շուշիում, ինքն էլ լավ գիտի, եւ այսօր մենք Շուշվա զավակին տալիս ենք Արեմեդյան Հայաստանի քաղաքացիությունը։ Ինչպես Մարիա Ագոպյանը, որ Ադրուտից է։ Դուք մեր հաջորդ երկու քաղաքացիները, որոնք ցավոք սրտի գիտենք ես մեր նոր օմիկրոն հիվանդներ չեն կարող գալ, Վանաձորից են, Մարիա աղջիկ, ուրեմն Լուսանուշը Խարատյան եւ իր աղջիկը Մարիամը Խարատյան, ցավոք սրտի իրանք այսօր ներկա չեն, բայց իրանք էլ ուրեմն դիմել էին եւ այսօր պիտի ստանային Արևմտյան Հայաստանի քաղաքացիության ուրեմն սերտիֆիկատը եւ մեր ուրեմն անձնագիրը։ Հաջորդը շատ ուրախ եմ որ ներկա եք, ուրեմն Մանուկյան Նարինենը, Նարինե ջան, խնդրեմ։ Շատ ուրախ եմ, գիտեմ որ հիմա Անշուշտ Նարինեն գիտեմ ինչքան ինքը գուզեր Արեմելյան Հայաստանի քաղաքացի լինա եւ վերջնականապես աջողվեցավ, մի քանի ամիս սպասեցիք, բայց կներեք։ Այո։ Հայկը Մուշեյան, Հայկի հետ մենք, այո, նորից էլի վաղուց ծանոթներ ենք։ Այո։ Հայկը մեր ընկերն է, ինքը մեր գամավորն է, գիտեք ինչ կա, մեր մոտ գամավորական իմաստը շատ խոր իմաստն է, մարդը, որ ինքը պատրաստ է իր կյանքը ներգայացնել եւ նվիրել, որպեսի մեր ժողովուրդը, մեր ազգը ավելի ճիշտ, ինքը ավելի լավ զգա, ավելի պաշտպանված լինա եւ ավելի անվտանգուտված լինա։ Շնորհակալություն Հայկ։ Այո, այո։ Ուրեմն հաջորդը դա նորից մեր կոլեկտիվից է, Ամինա Բելլավյան, որը Անի, շնորհակալություն։ Այո, մեր Անին դա կրկիր է։ Իր կենսագրությունը դա կրկիր է, Արեմելյան Հայաստանի զավակ է, որ Վերջի վերջո իր ընտանիքով գացին Ժորդանիա ապրելու, Ժորդան ապրելու եւ անդեղ են այրենատ դարձություն ըրավ դեպի այրենիք, դեպի այստեղ եւ ադոր համար շատ մեծ բադիվ է ինձի համար քո քաղցողություն փոխանցելու։ Շնորհակալություն։ Ես հաջորդ մեր քաղաքացին, որ այսօր էլ պիտի ստանա իր անձնագիրը, պիտի դա ցավոք սրտի նորից չէր կարող ներկա լինել, բայց ինքը մեր բոլորին շատ ճանոթ,
Ալեք Նայենի Գոմշյան, արա Ալեքսանդր Գոմեշյանը, որը մակասկարում։ Այո, շատ նոր են մեծ բադիվ է անշուշտ և գոհ եմ, որովհետև արեգը որդի մեծ Արեմեդյան Հայաստանի քաղաքացի է լալը, գնիշանակ է, որ մեզի համար ատ դեղեքները, որ 1980-երի դարիները որոշեցին բայկարը, ազատագրական բայկարը շահունակել, որբեսի Արեմեդյան Հայաստանի հարսը կոնե միջազգային օրեն ներգայացվի մինչև իր ազատագրությունը, ատ դղան նվիրեց իր ամբողջ կյանքը ատ Արեմեդյան մեր այրենիքի համար, Արեմեդյան Հայաստանի համար, և ադոր համար մեզի համար մեծ բադիվ էր իրեն արտոն իր քաղաքացությունը փոխանցելու, այսօր մի քիչ առողջարյան հարցեր կան, բայց մենք ուղղակի իրեն կուտանք և կիմանանք, որ իրեն կուտանք։ Այսօր նկատ մեզ ետ այսօր ներգա, մեր եղբայրը գա, մեր հարգելի ազատամարտը գա, մեր ուղեկցող հոգևոր և մշակույթի ուղեկցող մեր ուժը գա, մեր շունչը գա, որ ներգա է այսօր, ես խոսիմ բարոն Ղազար Սարգսյանի համար, կուրմ իր հայգազունի, որ ինքը տարիների վեր, ես չեմ ասել մինակ առաջին պատերազմի համար, տարիների վեր մեր եղբայրը իր ամբողջ կյանքը, իր ամբողջ ժամանակը կնվիրե մեր ժողովուրդին, մեր ազգին, ավելի ճիշտ մեր ազգին, որպեսի առաջին ազատ ազգանք, ապահովված ազգանք, և մյուս կողմենն էլ մենք իմանանք մեր անցյալը, մենք իմանանք և ծանոթանանք մեր պատմությունը, մեր ավանդույթները, այդ արժեքները, որ գգաբեն մեզի, այդ բոլոր արժեքները, որ գգաբեն մեզի, որպեսի մենք կարողանանք մեր իգնությունը և մաղպանել և շահանակել։ Եթե մինչև այսօրս և Արեմեդյան Հայաստանի շունչը և հայկական հայկազուներու շունչը գաբրի մեր մեջ, այդ ամեն ինչ հատուկ իմքերու վրա են, մասնավոր իմքերու վրա են, այդ իմքերը գիտեք ինչ կա դա կրկիր, ըստակ են մեր մոտ, ասենք է, ամեն ինչ ներգացված, բացատրված, մենք գիտենք ինչի մասին և ինչու համար, և այստեղ է կարևոր, որովհետև եթե մենք այդ գարմիրքիցը, այդ ջերմությունը, որ բոլորից մեջ կա, որպես հայ, գաբրի, որպես հայկի զավակ գաբրի և գմնա, գնշանակ է, որ մենք կարողացանք այդ ջերմությունը ոյև եցևով իրականացնել դարպեր ավանդույթներով, որպեսի այդ ջերմությունը, այդ ուժը իրականության ուժ մնե այդ ջերմությունը, որ մնաց մեր մեջ, ինքը շահունակի դարիներ և դարիներ։ Այո, մեր մեջ երկու կիցկը, գա ավանդույթի կիցկը և գա իմաստասիրության կիցը։ Եվ շատ կարևոր կիցերն են, որ մենք անընդհատ կուսումնասիրենք, որպեսի ոչ մի նա կարողանա զարգացնենք և փոխանցենք մեր ազգից։ Ադոր համար, ես կանչում եմ կուրմ միր հայգազունի։ Այդ շկանշանը, որ փոխանցում եմ իմ եղբայրիս, հայկական լեգիոնի շկանշանն է։ Ինչու հայկական լեգիոնը, որովհետև մենք գամավոր պես պատրաստ ենք հայրենիքը պաշտպանելու, փրկելու,
կամավորականի բես, ասենք մենք ոչ մի իրական ասեմ ձեզի, նույնիսկ առաջին պատերազմի ժամանակ Գուրմը եւ ես երբեք մենք ոչ մի ուրիշ բան չենք սպասել։ Մենք կացինք հայրենիք եւ ազգը փրկելու համար, պաշտպանելու համար, առանց ուրիշ բան սպասելով։ Այդոր համար մեծ պատիվ ունիմ, ինչպես մեր հայկական լեգիոնի Կիրիգիո պատերազմի ժամանակ, մինչև այսօր մենք շատ մեծ պատիվ ունենք այդ ուժը մեր մեջ, որ կա, պաշտպանել և փոխանցել նոր սերունդներուն։ Այդ շքանշանը գուզեմ ներկայացնեմ, որպեսի ուժ փոխանցող մի նշան մնե, որպեսի մեր սերունդներուն ասկնան, որ այո, անպայման այդ ուժը պետք է շարունակվի, պետք է զարգանա, պետք է ուժեղանա մեր մեջ։ Եվ իր վկայականը։ Ես շնորհակալություն եմ հայտնում Արևմտյան Հայաստանի նախագահին։ Ուղղակի չեմ ուզում ասեմ, որ ես էի պարտավորեցնող է, այլ մենք միշտ պատրաստ ենք հայրենիքի համար աշխատելու, շենացնելու։ Շատ կարևոր գործ կա այստեղ Արևմտյան Հայաստանի հետ կապված։ Արևմտյան Հայաստանի նախագահի հետ մենք ունենք ծրագրեր Արևմտյան Հայաստանի մեջ, որովհետև նորից եմ ասում, Արևմտյան Հայաստանի հայերը առհասարակ անդեր էին, կամաց-կամաց տեսնենք, թե այդ մեր ծրագրերը, մեր գործերը ինչպես պետք է լինեն, որ Արևմտյան Հայաստանի հայության համար նոր շունչ լինի, ավելի դեպի արմատները վերադառնան և հայեցի ապրեն։ Միակ լուծումը, միակ բանը սա է, ուրիշ այլ կերպ առայժմ չկա։ Դրա համար պետք է միշտ արժևորել և գնահատել Արևմտյան Հայաստանի կառավարությունը, Արևմտյան Հայաստանի նախագահին, որ ասենք այս ազգային, այս հայկական, այսպես ասած, ներդրումը և այդ գործը միշտ հարադև լինի, շարունակվի և հասնի իր նպատակին։ Հասկանում, շատ շնորհակալ եմ։ Փետրվարամիսը մեր պատմության մեջ շատ կարևոր ամիս մնա։ Իմացեք, որ կալ շաբաթ, փետրվար 25-ի, մենք պիտի նշենք մեր զորավար Անդրանիկի ծնունդյան օրը։ Անշուշտ զորավար Անդրանիկը մեր նոր սերունդները այդքան չեն ճանաչել, քանի նույնիսկ արդասամանում Թուրսի հայության մասին, քանի այստեղ լավ կճանաչնակ զորավար Անդրանիկի կենսագրությունը, բայց մեր գիտելիքները պետք է փոխանցենք ամբողջ հայության, որպեսզի ամբողջ հայության հասկանան, որ մանավանդ այսօրվա համապատասխան վիճակին հետ ամբողջ հայության հասկանա, որ մենք այդ նշաներուն պետք ունենք մեր պայքարը շարունակելու համար։ Այդոր համար գուզեի տեղեկացնեմ ձեզի, ինչ որ պիտի կազմակերպենք կալ շաբաթ։ Շնորհակալություն։